դատականորեն զգրքում փոփոխությունները, որ առաջին ընթերցմամբ ընդունվել են, ավելացնում են դատավորներին պատասխանատվության կանչելու հնարավորությունները։ Նախ առանձին կետով սահմանվում է, որ դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու առիթ կարող է հանդիսանալ նաև Հայաստանի մասնակցությամբ միջազգային դատարանի կայացրած որոշումը, որով արձանագրվում է, որ Հայաստանը խախտել է ստանձնած միջազգային պարտավորությունները։ Բացի այդ, ավելացվում է կարգապահական վարույթ հարուցելու ժամկետը։ Եթե գործող օրենքով վարույթ չի կարող հարուցվել, եթե դատական ակտը ուժի մեջ մտնելուց անցել է 5 տարի, ապա առաջարկվող օրինագծով այդ ժամկետը 8 տարի է։ Այսինքն, եթե մի հետ վճիր կայացնի որևէ գործով, որով նաև հետագայում կբացահայտվի դատավորի կողմից նման ակնհայտ կոպիտ խախտման փաստը, հնարավոր կլինի կարգապահական վարույթ հարուցելը։ Նորամատությունը հիմնականում կապված է այդ դեպքում կարգապահական վարույթի ժամկետի հետ կապված, երբ հնարավոր անդրադառնալ խնդրին 8 տարի ժամկետն է ընտրվել։ Այս կարգավորումները, սակայն, հետադարձ ուժ չունեն, այսինքն չեն վերաբերում, օրինակ, հյուսիսային պողոտայի սեփականության գործերով կամ մարտի 1-ից հետո մի հետ որոշումներին։ Դրանք չեն կարող հիմք դառնալ, որ այդ դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվի։ Այս կոնտեքստում հարց է առաջանում, բայց ի՞նչ է լինում բոլոր այն դատավորների հետ, ովքեր մեկ ոստիկանի ցուցմունքով անձին դատապարտել են, հետագայում ՄԵԴ-ը արձանագրել է կոնվենցիայի խախտում այս կամ այն հոդվածով։ Բոլոր նմանատիպ դեպքերի համար մենք նախ գործող սահմանությամբ խնդիր ունենք նման դրույթներին հետադարձ ուժ տալու առումով։ Երկրորդը փաստահավաք խմբերի մասին օրենքի նախագիծը հիմա մշակվում է արդարադատության նախարարության կողմից, եւ բոլոր այն դեպքերում, երբ որ տեղի են ունեցել մարդու իրավունքների զանգվածային խախտումներ, հնարավորություն կլինի այդ փաստահավաք խմբերի միջոցով վերանել խնդիրները եւ մտածել ոչ թե անձանց քրեական պատասխանության ենթարկելու կամ կարգապահական պատասխանության ենթարկելու մասին, այլ դժողների խախտված իրավունքները վերականգնելու տարբեր մեխանիզմների մասին։ Օրինագծում նորամուծություն է նաև դատավորների գործունեությունը վերահսկող հանձնաժողովներում քաղաքացիական հասարակության կողմից առաջարկվող գիտնական իրավաբանների առկայությունը։ Գործող օրենքով այդ հանձնաժողովները բաղկացած են դատավորներից, իսկ առաջարկվող փոփոխություններով յուրաքանչյուր հանձնաժողովի կազմում կլինի նաև երկու իրավաբան գիտնական անդամ, որոնց կառաջարկի քաղաքացիական հասարակությունը։ Այդ հանձնաժողովների ներառական կազմը ապահովելով, կարծում ենք, ավելի էֆեկտիվ կարգապահական վարույթ հարուցելու դեպքեր կունենանք, այդ գործառույթը կբարելավի, եւ իհարկե գույքային դրության ստուգման հայտարարագրերի վերլուծության արդյունքում հնարավոր է դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցել, որը եւս մեկ նորամուծություն է։ Քաղաքացիական հասարակության մի խումբ կազմակերպություններ հայտարարություն էին տարածել 6 էջերի վրա, ներկայացնելով իրենց տեսակետն ու առաջարկները։ Նրանք ընդհանուր առմամբ համարում են, որ դատական համակարգի վեթինգի հարցը այս նախագծով չի լուծվի։ Եթե մենք խոսում ենք վեթինգի մասին, ապա վեթինգի հիմնական իմաստը պետության բռնազավթման ժամանակահատվածում դատական իշխանության պատասխանատուներից ազատվելու խնդիրն է։ Ոչ թե քրեական պատասխանատվության, այլ դատավորների, որոնք իրենց որոշումներով մասնակից են եղել եւ դատական ակտերով ամրագրել են պետության զավթման ամեն մի, ուրեմն, գործընթացը։ Եվ այս առումով հետադարձ, այսինքն հետադարձ ուժի սկզբունքը տվյալ դեպքում չի կարող դիտարկվել, այլ պետք է դիտարկվի դատական իշխանությունը անբարեխիղ արդարադատության դեմ որոշում կայացածներից ազատվելու խնդիրը։ Ինչ վերաբերում է հանձնաժողովներում բացի դատավորներից գիտնական իրավաբանների առկայությանը, ապա սակունցն ասում է, գիտնական իրավաբանների թիվը այդ հանձնաժողովներում ավելի մեծ պետք է լինի, որպեսզի նրանք կարողանան ազդել որոշումների կայացման գործընթացի վրա։ Պատկերացեք, դատավորները իրենք իրենց կոլեգաների նկատմամբ կարգապահական վարույթ քննելու հետ կապված շատ, ուրեմն, մտահոգիչ կամ ասեմ խնդրահարույց հարց է։